Իրականում եղամ Նազարյանի հարցին չպատասխանվեց, բայց իրականում այս կառավարության բաժնում ներքին գործերի նախարարության հաշվետվությունը կարելի է ծալել, դնել մի կողմ, ու մի քանի օր առաջ լրագրող բլոգեր Նարեկ Սամսոնյանի ուղղակի խայտառակ ոստիկանների կողմից վայրակ գործողությունը ցույց տալ էկրանին, ասել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը ժողովրդավարության բաստիոն, որ գնում են Եվրոպաներում հպարտանում են։ Ես հասկանում եմ ինչի են անում։ Այդ մարդ, այդ ոստիկանները մի օր պատասխան են տալու, բայց իրենք այսօր հարց եմ տալիս։ Այսօր իրանք մենակ մի նպատակ ունեն, շեֆին զեկուցել, որ փռեցին ասֆալտներին, բայց փոխարեն օրինակ այ շեֆին զեկուցեն, որ Սամսոնյանին փռեցին ասֆալտին, բայց օրինակ պորնոգրաֆիկ նյութեր տարածող, պորնոգրաֆիկ նյութերում նկարահանված, ներազգային թշնամանք սերմանող, արցախայության դեմ հրապարակային ամբողջ օր արշավանող, ադրբեջանցիների հետ համագործակցող Ռոման Բաղդասարյանի հետ քրեականի երկու աշխատող ֆռում, ինչա թե համարվելա դուժող։ Անգազարան, մի հատ բան ուզում ասեմ, ձեր մոտ կա Նումբեո պորտալը, որ Հայաստանի հանցավորության ցուցիչ, ով է այդ պորտալը խորհուրդ տվել, որ որպես կարկառուն փաստ բերեք, այդ սերբական մի հատ պորտալը, որը մասնագիտական հանրության կողմից համարվում է ուղղակի հարթակ, ոչ թե ռեյտինգավորվող ընկերություն, որ հանցավորությունը, ու իրականում ասեմ, քլիկներով, ամեն րոպես քլիկ տալով կարելի է ռեյտինգները փոխել, խորհուրդ կտամ ընդհանրապես այդ հանել։ Պարոն Ազարյան ջան, իսկ մի հատ կարելի հակադարձեմ այդ Նամբեյոյի, իսկ եթե մենք վերջ տեղերը լնեինք, ոնց ենք ասում, նա ճիշտ բաննա, չէ՞, վերլուծ։ Չէ, նայեք, ստեղ հետաքրքիր։ Հիմա տեսեք, դուք հա, հասկանում եմ ինչ եք ասում, այդ բանը ես էլ եմ փորձել հասկանամ, Նամբեյոնի, այսինքն դուք մտածում ենք, որ կարա ինչ-որ մեկին նստացենք, ասենք… Չեմ ասում, ինքը ոչ հավաստի պորտալ է։ Այդ մի կողմ դրեցինք, միջազգային հարաբերական ինստիտուտի հարցումը, ԵՄ-ի ԵԱԿ-ի կողմից հանձնված հարցումը… Համաձայն եմ, եթե հանրապետական ինստիտուտի հարցումը դուք պարտանում եք, եկեք Հայաստանի կառավարության ռեյտինգի խայտառակ ցածր լինելը արձանագրենք, բայց ևս մի հարցում, որ ուղարկել էի, հիշում եք, Ալավերդիում իշխանափոխություն արեցին ոստիկաններով, բանով քաղաքապետին հանեցին, կարմիր բերետավորները լիքն էին և իրանք էին ոնց որ ամբողջը կազմակերպում, հայ հարկատուների վրա դա նստել է մոտարապես 6 միլիոն դրամ, մենակ միկրոավտոբուսներով Երևանից ոստիկանության ուժերը Ալավերդի տեղափոխել։ Եվս մի թիվ, որ ստացել եմ ձեզանից, Հայաստանում բոլորը գիտեն, ուր գնում Նիկոլ Փաշինյանը, հետև ավտոբուսներով ոստիկաններ են տարվում։ 23 թվական միայն հունվար սեպտեմբեր ամիսների ընթացքում վարորդների հետ միասին ավտոբուսների վարձակալության ծառայության համար ընդհանուր 70 միլիոն դրամ գումարա ծախսվել։ ՍՊ ընկերությունները կնքված պայմանագրերով, էլիտար ավտոբուսներով, կարմիր բերետավոր, սև բերետավոր, ընդ լիքը տարբեր գույների կան, տեղափոխում են, Նիկոլ Փաշինյանը գնում է այս բնակավայր, հետևից տանում են, ու ամբողջ Հայաստանով այդպես ոստիկանական ուժերով շրջափակվում է։ Իսկ հարց, իրականում ասում եմ նորից, Նարեկ Սամսոնյանի վիդեոից հետո ներքին գործերի նախարարությանը հարց չի կարել տալ։ Իհարկե, այնտեղ հրկարարներ կան, որ ազնվիրաբար ծառայում են մեր հասարակությանը, էլի մարդիկ, բայց կրկնում եմ, այն ինչ որ մի քանի օր առաջ կատարվեց այդ վայրագությունից հետո, անիմաստ է հարց տալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, բայց այն ինչ որ արեց ներքին գործերի նախարարությունը 3 երեկոյան, արժի հարց տալ և ակնկալել, որ ներքին գործերի նախարարությունը մեր երկրի ներքին անվտանգությունը ապահովում, դա էլ պետք է ազանագրել։ Այդտեղ էլ խնդիր կա, օպերացիան ով էր ղեկավարում, ալֆա ջոկատ է եկել, այդ խնդիրներին կանդրադառնանք հաջորդիք, դուք պաշտոնական, կարևորը բարեբախտաբար առանց զոհերի վերջացավ, բնականաբար սպոնտան երկու կարուց իրար հետ աշխատում, դա շատ լավ է։ Պարոն Ղազարյան, դուք պատասխանեք հարցերին, մեր գործընկերը էմոցիոնալ ելույթ ունեցավ հարցի տեսքով, դա իր իրավունքն է։ Պարոն Մանուկյան, տեսեք, դրանով պատասխանեք ես հարցերին, հետո կորոշեք։ Դրանով իմ կողմից հանձնարարվել է ուսումնասիրությունը ներքին անվտանգության և ակակոռուպցիոն վարչություն իրականացնեմ, արդյունքների մասին լրացուցիչ բլոգերի հետ կապված
ես վերջ իրադարձությունը արդյունքների մասին մենք ձեզ կտեղեկացնենք, ես կհանձնարարեմ եմ արդյունքների մասին որոշում կկայացվի, ձեզ կտեղեկացնենք, ինչ վերաբերվում է Ալավերդու հետ կապված, նախ մենք արդեն փորձում ենք կառավարության դիմենք, որ մենք ունենանք մեր ավտոբուսները, որպեսզի մյուս մասնավոր հետ պայմանագիր չկանգնենք, ինձ թվում է անդե գնալը ճիշտ է եղել, նախ բերետները չեն եղել, զորքերն են եղել, անդե եթե մենք ուշ չուղարկեինք, հաստատ անդե կարար լիներ շատ պրոբլեմներ, բայց մենք անդե գնացինք, բավականին արդյունավետ աշխատեցին ոստիկանությունը և որևէ լուրջ միջադեպ տեղի չունեցավ։ Շատ լավ, շնորհակալություն։